Հայաստանի Մուայ Թայի Ֆեդերացիայի նախագահ Արտակ Բրուճյանը առաջիկա տարիներին մեծ աջակցություն է սպասում, այդ թվում ֆինանսական, Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունից։ Նա դա բացատրում է անցած տարի համաշխարհային սպորտում տեղի ունեցած նորամուծությամբ։ Այս տարիների ընթացքում ԻՖՄԱ միջազգային ֆեդերացիան լայնածավալ աշխատանք է տալիս, որի շնորհիվ ի վերջո Օլիմպիական կոմիտեի կողմից, ՄՈԿ-ի կողմից 2016 թվականի դեկտեմբերի 6-ի համագումարի ժամանակ ճանաչվեց Օլիմպիական մարզաձևը։